Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, նորից հանդիպեցինք, դա նշանակում է մոտակա րոպեների ընթացքում միասին ճանապարհորդելու ենք։ Ես այս պահին անհավանական, հեքիաթային և պատմական Եգիպտոսում եմ։ Ուր են գնում, փախան, ուղթերը փախան։ Այսօր ծրագրում ես կհայտնվեմ տեղի ուղտերի շուկայում, որտեղ ոչ միայն կպարզեմ ամենաթանկ ուղտի գինը, այլ նաև կտեսնեմ, ինչպես են մարդիկ ուղտի միս ուտում։ Հետո էլ հայտնվելու եմ մահացածների քաղաքում, ու այս ամենին հազիվ թե դիմանայի, եթե չլիներ բուրգերի տեսարանով համեղ ընթրիկն ու հայկական քաբաբ հիշեցնող հեքիաթային ուտեստը։ Ուղտերը մինչ այսօր շատ մեծ դեր ունեն յուրաքանչյուր եգիպտացու կյանքում և բնականաբար զարմանալի չի, որ այսօր այստեղ Եգիպտոսում կան շուկաներ, որտեղ վաճառում են այդ ուղտերին, դրանցից մեկում էլ հենց հիմա գտնվում եմ։ Ինչն է շատ Եգիպտոսում, դե իհարկե ուղտը։ Եթե բազմաթիվ այլ երկրներում շքեղության առաջին խորհրդանիշը լավ մեքենան է, ապա այստեղ հարստության ու բարեկեցի կյանքի առաջին չափորոշիչը ուղտերի քանակն ու որակն է։ Ավելորդ է ասել, որ Եգիպտոսում իհարկե բոլորն ունեն ուղտ, ու որքան լավն է քո ուղտը, այնքան ավելի բարձր վարկանիշ ունես դու։ Այսքանից հետո պարզ է դառնում իհարկե, թե ինչու է Եգիպտոսի յուրաքանչյուր քաղաքի ամենահայտնի վայրը ուղտերի շուկան, և ինչու է բնակչության մեծ մասը ուղտերի բիզնեսով զբաղվում։ Շուկան բավական մեծ է, տեսնում եք, այսպես տաղավարներ են, ու ամեն տաղավարում շատ և շատ ուղտեր կան, ահա։ Այսպես կարող ես գնալ ուղիղ։ Կարող ենք ներս գալ, ահա։ Այս կողմից, այն կողմից։ Ես չգիտեմ նույնիսկ վտանգավոր է ուղտերի կողքով քայլել թե ոչ, բայց տեսեք ինչ շատ են ուղտերը, և ես տեղյակ եմ, որ յուրաքանչյուր տաղավարում տարբեր ուղտեր են, կան ավելի երիտասարդ ուղտեր, կան ավելի տարիքով մեծ ուղտեր, հիվանդ ուղտեր, որոնք ավելի մատչելի են վաճառվում, իհարկե հիմա կհասկանամ դրանք ինչ արժեն։ Տեսնում եք ինչքան ուղտեր կան այս կողմում, ընթրիքի ժամը, ավելի շուտ նախաճաշի ժամը, որտեղ այստեղ վաղ առավոտյան ժամը 8-ն է։ Ով այստեղ աշխատում, ինձ հետաքրքիր է։ Ահա կգաք, ԱԵՖ տեր տիրականը, ահա Վարդան։ Հաճելի է, բարով ես եկել։ Կասեք, ես բոլոր ուղտերը ձերն են։ Դե հա, հիմնականում իմ ուղտերն են, երևի գիտես, որ ուղտը Եգիպտոսում ամենամեծ հարստությունն է։ Ինչքան շատ ուղտ ունես, այնքան ավելի հարգարժան մարդ ես դու։ Շուկայի բոլոր ուղտերն իհարկե միայն իմը չեն, բայց ես շատ մեծ քանակություն ունեմ։ Առհասարակ իմ ընտանիքը սերնդեսերունդ ուղտերի բուծմամբ է զբաղվել, ու մենք ժառանգաբար այս բիզնեսը փոխանցում ենք։ Այսինքն, ովքեր ցանկանում են գնել ուղտ կամ վաճառել, պարտադիր գալիս են հենց այս շուկա։ Այո, այո, գալիս են այստեղ։ Ահա, արի մոտենանք, ես կողմում շատ են ուղտերը։ Ինձ գիտես ինչ է հետաքրքիր, ծանոթանալ նաև ուղտերի արժեքներին, ինչ արժեն ուղտերը այստեղ։ Դե արժեքները խիստ տարբերվում են, որովհետև ուղտ գնում են մի քանի նպատակով, մեծ բացահայտում առած չեմ լինի, երբ ասեմ, որ մեր խոհանոցում ուղտի միսը շատ հարգի է, բազմաթիվ ուտեստներ ունենք, որը ուղտի մսով ենք պատրաստում, որպես մսամթերք վաճառելիս ուղտը կարժենա մի $200-$500։ Այս մի ուղտը ինչ արժի, ինձ հետաքրքիր, այսպես ամենապես, այսպես հպարտ հայացքով նայող է։ Լավ էլ ասացիր, սրա գինը մոտ մի $3000 կարժենա։ Լավ, այստեղի ուղտերին տեսանք, ծանոթացանք, գնանք այն կողմ։ Գնանք։ Կասես, յուրաքանչյուր օր քանի ուղտ ես կարողանում վաճառել։ Երևի օրական մոտ մի 1000 ուղտ կվաճառենք։
տեսնում եք սիրելի հեռուստատիտողներ, վայրը իհարկե ոչ տուրիստական է, որտեվ այստեղ տուրիստներ գրեթե չեն լինում, սակայն ինչպես գիտեք, մեր ծրագրի նախագծի շրջանակներում ինձ հետաքրքրում են նման վայրերը, ես վստահ եմ ձեզ եւս, այնպես որ եթե ցանկանում եք հայտնվել այստեղ, ձեզ հարկավոր է նախ Շարմ էլ-Շեխից կամ Հուրգադայից գալ Կահիրե մայրաքաղաք, հետո մոտ ժամ ու կես ճանապարհ եւ դուք եւս կարող եք հայտնվել այստեղի ամենամեծ ուղտերի շուկայում։ Ուղղակի շատ են ճանջերն ու մոծակները, անդադար կծում են ինձ ու վզվզում են, լավ, պատմի, ինչ ուղտեր են սրանք, տարբերվում են այն կողմի ուղտերից, թե ոչ։ Այստեղ ևս հիմնական ու այն ուղտերն են հավաքված, որոնք նախատեսված են ճանապարհորդությունների համար, ինչպես նաև այն սպորտավազքերի համար, որոնք շատ հաճախ են կազմակերպվում։ Կասես, ինչ արժեն այս ուղտերը։ Սրանց արժեքը տատանվում է 1000-ից 5000 դոլարի սահմաններում։ Եգիպտոսում ուղտը լավագույն ու երևի թե կարելի ասել շատ դեպքերում միակ հարմար փոխադրամիջոցն է։ Վստահ եմ, դուք ինքներդ էլ շատ լավ հասկանում եք, որ անապատներում կառուցված այս քաղաքը չէր էլ կարող ավելի հարմար փոխադրամիջոց ունենալ։ Ու թող այս թվերը շատ տարօրինակ չհնչեն, ուղտը մեզ համար մեքենայի պես մի բան է։ Գիտես, ես տեղյակ եմ, որ բոլոր այն ուղտերը, որոնք չեն վաճառում, հա, այստեղից տանում են, սպանում են ուղտերին եւ հետո ինչ-որ կերակուրներ են պատրաստում, կա նման բան թե ոչ։ Այո, կա նման բան։ Օրինակ հենց այս ուղտին տանելու ենք մասերի բաժանենք, որովհետեւ նա հիվանդ է եւ որպես մսամթերք ենք վաճառելու։ Տեսնում եք այս ուղտը, ինչպես ասած, արդեն հիվանդ է ու դա նշանակում է օրեր հետո այս ուղտ ուղակի չի լինի, որտեվ նրանից տարբեր կերակուրներ են պատրաստելու, այսկան միսը վաճառվում է մի շարք քաղաքներում, Եգիպտոսի և գյուղերում։ Քանի տարեկան ուղտ է։ Սա ընդամենը 4 տարեկան ուղտ է, շատ երիտասարդ է, հետևաբար և թանկ։ Գիտես ինչ եմ ուզում հարցնել, այս կողմում սա ի՞նչ է, ինչ-որ թվեր են։ Այդ թվերը հենց այն տարբերանշաններն են, որոնցով նախ համարակալում ենք, որ հեշտ լինի գտնելը, հետո դրանց միջոցով իմանում ենք, թե օրական քանի հատ ենք վաճառել։ Հա, այսինքն բոլոր ուղտերի վրա կա, հա, այս կողմում ևս տեսնում եմ, ահա։ Ամեն մեկս մեր տարբերակով առանձնացնում ենք մեր ուղտին։ Ես թվեր եմ գրում, մեկ ուրիշն ինչ-որ նշաններ է անում, այսպես ամեն մեկս այս քանակության մեջ գիտենք, թե որն է մեր ուղտը։ Ահա, կասես ինչ թիվ է հիմա այստեղ գրված, քանի որ թվերը արաբերեն են գրված, ես չեմ հասկանում։ Այստեղ ընդամենը 13 է գրված։ Առանձնահատուկ խորհուրդ ունի, մի փնտրիր։ Շատ լավ, այս կողմում էլ եղանք, արի գնանք այն կողմ, հասկանանք ինչ կա առասարակ մյուս կողմերում, չնայած որ շուրջ բոլորը ուղտեր են, ահավոր վատ հոտ այստեղից իհարկե գալիս, ինչպես նշեցի քիչ առաջ, նաև ճանջեր են շուրջ բոլորը, բայց դե նորմալ է, տեսնում եք ինչ այստեղ կատարվում, չեմ զարմանում։ Ուր են գնում, փախան, փախան, ուղտերը փախան, ես ուր, ես ուր, ես ուր, ես ուր փախան ուղտերը, էյ, մեկը գնաց, եկեք գնաք, այն մեկը փախան, մեկին բերենք, մտի ինձ է, գնա, էյ, էյ, կոմ, էյ, կոմ, էյ, կոմ, էյ, կոմ, հեղջ ուղտը, չի կողնորոշվում ուր ապետ գնալ, ուր, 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 այս ինչ իրարանցում ես դու արեստը, հոպ, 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 Անցի, բայ, վերջապես, ես ինչ էր, ձերս մնաց օդում, այս հենց էլ աշխատում են նրանք ամեն օր, գնացինք են կոմ, տեսենք ինչ կա այնտեղ, այստեղ կան նաև, կան փոքրիկ սրճարաններ, իհարկե, եթե դրանք սրճարաններ կարելի անվանել, ինչ են անում, այստեղ հանգստանում են, որտեվ աշխատանքային ժամը վերջացել է, թե ոնց։ Այստեղ հավաքվում ենք դոմինո խաղում, մի քիչ հանգստանում։ Իրականում, քանի որ շատ շատ շոկ է դրսում, նման վայրերը իհարկե անհրաժեշտ են, որտեվ հիմա դրսում անկեղծ մոտ 40 աստիճան շոկ է, դրան գումարվում է այդ հոտը, ճանջերը, դժվար է այնտեղ գտնվել, դրա նման վայրերը իհարկե պետք են։ Գնանք դուրս, գնացինք։ Ой,
իրականում եգիպտացիք այնքան են բղավում միշտ, ինչ որ մի հարց, մի անգամից բոլորը հավաքվում են շուրջ բոլորը, ու յուրաքանչյուրը ինչ որ ուզում է նորություն քեզ ասի, պատմի ու դրանից շատ աղմուկ է լինում, քանի մարդ չկա, կարելի է հանգստանալ շատ շոգա ու ջուր խմել. Հրաշալի է, որ իմ ձեռքերում է այս պահին, այս շոգին այստեղ Եգիպտոսում rare շշալցված հանքային և աղբյուրի ջուրը։ Եթե ուղտն այլևս պիտանի չէ կյանքի համար, այն դառնում է մսամթերք։ Սա իհարկե չի նշանակում, թե ուղտը հիվանդ է կամ լուրջ խնդիրներ ունի։ Բանն այն է, որ սովորաբար ուղտը դառնում է մթերք այն դեպքում, եթե այն ինչ-որ արատներ ունի։ Ուղտի մսի մշակումը մի քանի փուլից է բաղկացած։ Նախ հեռացնում են բուրդն ու կաշին։ Կարծում եմ, գիտեք, որ ուղտի բուրդը ևս օգտագործում են տեքստիլ արտադրության մեջ։ Մեծ հաշվով կարելի ասել, որ ուղտի և ոչ մի հատված դեն չեն նետում։ Երբ բուրդն արդեն հեռացված է, միսը բաժանում են համապատասխան մասերի։ Իրականում ուղտի ամեն կտորից մի ուտեստ են պատրաստում, որովհետև դրանք տարբեր յուղայնություն են ունենում։ Առհասարակ ուղտի միսը համարվում է շատ թանկ և օգտակար, որովհետև այն ցածր յուղայնության մսամթերք է շատ համեղ և մի շարք օգտակար տարրեր է պարունակում։ Ուստի մսի վաճառքը երբեք ցածր ցուցանիշ չի ունենում, այն միշտ մեծ պահանջարկ է վայելում, որովհետև դրանցից բազմաթիվ ուտեստներ են պատրաստում։ Դե իսկ եգիպտական խոհանոցում այս ուտեստները բնականաբար հատկապես շատ են։ Խնդրում եմ ինձ ասա, ինչ եք այս խեղճ կենթանու ոտքը կապել։ Բավական է, որ ընկնես հանկարծ նրա ոտքերի տակ, հաստատ առանց կոտրվածքների չես պրծնի։ Դրա համար էլ կապում ենք, որ ցանկացած պահի կարողանանք սաստել ու սանձահարել։ Հիմա ուր են գնում, այս ուղտերին գնեցին արդեն։ Այո, սրանք արդեն վաճառված ուղտերն են, բայց դրանց մեծ մասը տանում են սպանդանոց, որովհետև սրանք կիսատ պրատ ուղտեր են։ Ասում եմ, չէ, շատ դաժան է, իրոք դաժան է, դե ոնց որ աշխարհի յուրաքանչյուր երկրում։ Իհարկե զգացիք երևի, թե ինչքան դաժան են վերաբերվում այս խեղճ կենդանիներին այստեղ։ Ես երկրորդ անգամ է ինչ գտնվում եմ այս շուկայում, առաջին անգամ, երբ այստեղ էի ու տեսնում էի, ահա, այսպես կապում են ոտքերը, որպեսզի հանկարծ ուղտերը չփախնեն, տեսնելով այս ամենը իհարկե տպավորությունը շատ լավը չի լինում։ Բայց երկրորդ անգամ, երբ որ գալիս ես, կարծես արդեն մտովի պատրաստ ես տեսնելու այն ամեն ինչ գիտես, որ պետք է տեսնես այս շուկայում։ Ինձ ասացին, որ փաստորեն այս շուկայի աշխատողները ապրում են այստեղ, որտեղ գալիս են տարբեր գյուղերից, քաղաքներից և այստեղ բնակություն են հաստատում, ամիսներ շարունակ մնում են այստեղ, ապրում են այստեղ, այնքան միջև վաճառեն բոլոր ուղտերին։ Այս կողմում էլ եմ շատ ուղտեր տեսնում։ Այո, այստեղ դե ամենուր է ուղտեր ես տեսնելու, ուրիշ ոչ մի հետաքրքիր բան չկա շուկայում, սա ոչ զբոսաշրջային կենտրոն է, ոչ էլ ժամանցային վայր, այստեղ կամ վաճառողներն են, կամ էլ գնորդները, ովքեր գիտեն, թե ինչու են եկել շուկա։ Կարծում եմ պատկերացում կազմեցիք այս շուկայի մասին, ինչ այստեղ կատարվում, երկար շրջելու շատ կարիք չկա, որովհետև ամեն բան տեսանք, պատկերացում կազմեցինք, հասկացանք ինչ արժեն ամենակարևոր ուղտերը այստեղ, ու իհարկե ականատես եղանք այն դաժան տեսարաններին, թե ինչպես են վարվում այս խեղճ կենդանիների հետ այստեղ Եգիպտոսում։ Արի մի անկյունում նստենք, հիմա իրար հետ միասին սուրճ խմենք, համաձայնես, համաձայնես, գնացինք են կողմ։
նայած, որ արջևում շատ նկարանումներ կան այսօր, բայց ուշ արդեն ինչ չի մնացել, երևի թե այստեղի աղմուկից էր, տեսարաններից էր կամ շոքից, չգիտեմ, բայց վստահ եմ Royal Armenia-ի սև սուրճը ուշ կտա, էներգիան կվերադարձնի և իհարկե կայցելեմ այն ծրագրավորած բոլոր վայրերը, որոնք այսօր անպայման հարկավոր է այցելել ու նկարահանել. Ահա այսքանը այստեղից ուղտերի շուկայից, հետաքրքիր էր, չէ, ինձ ևս շարժվեցի առաջ. Սա այն դեպքն է, երբ կերակուր պատրաստելը ոչ միայն հետաքրքիր է, ոչ միայն հետո լինելու է շատ համեղ, այլ նաև պատրաստման պրոցեսը շատ գեղեցիկ է, միայն տեսեք. Միայն տեսեք իմ ետևում պատմական բուրգերն են, իսկ մենք Ռամիի հետ, ողջույն Ռամի, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք պատրաստել եգիպտական կերակուր մեր հեռուստադիտողների համար, Ռամիի հետ մենք պատրաստելու ենք ավանդական եգիպտական մի կերակուր հավիմսից, նա ասաց, որ այս կերակուրը եգիպտացիք շատ են սիրում ուտել երեկոյան ընթրիքին, այնպես որ հիմա էլ կբացահայտենք պատրաստման բոլոր գաղտնիքները. Ինչպես արդեն հասկացար, սա հավի կրծքամիսն է, որն արդեն լավ ծեծված է։ Հիմա թվարկեմ այն բոլոր բաղադրիչները, որ մեզ հարկավոր են։ Այն պատրաստելու ենք ձվով, ալյուրով, հետո դե բուսայուղել է պետք, շատ բուսայուղ, աղ, հիմնականում այս բաղադրիչներն են։ Շատ լավ, ինչպես նաև մեզ հարկավոր է Royal Armenia-ի պղպեղը սև և իհարկե ռագմակ տոմատի մածուկը։ Ես կարծում եմ շատ բարդ չի լինելու պատրաստման եղանակը, ուստի կարող ենք սկսել, շեֆ խոհարարը այսպես լարված է, ասում է առաջին անգամ եմ նկարանվում, հանգիստ եղեք, մեզ մոտ շատ խոհարարներ են նկարանվել և ոչ մի խնդիր երբևիցե չի եղել։ Մենք կարող ենք սկսել, ինչ ենք անում նախ։ Նախ իհարկե ռագմակ տոմատի մածուկը լցնենք ափսեի մեջ, ահա, տեսեք ինչ անուշ բույր ունի, շատ լավ, ինչ ենք անում հետո։ Քանի որ բերել ես այս համեղ մածուկը, այն մի լավ տարածում ենք հավի կրծքամսի այս բարակ կտորի վրա, որը նախապես լավ ծեծել ենք, որ այս բարակությունը ստանանք։ Մի լավ տոմատի մածուկը կսում ենք հավի դոշի վրա։ Հետո թաթախում ենք հարած ձվի մեջ, ապա պատում ենք ալյուրով, ես պետք է այնպես անեմ, որ հավի միսն արդեն չերևա, դե իհարկե հարած ձուն օգնում է, որ հավը լրիվ պատվի ալյուրով, ավելացրու պղպեղը։ Ավելացնենք հիմա Royal Armenia-ի սև հատիկավոր պղպեղը, որը ես աղում եմ հատուկ սարքի միջոցով, այսպես, ահա, և ինչ ենք անում հետո, արդեն տապակում ենք։ Այո, դե իսկ հիմա արդեն տապակելու ենք մեծ քանակության բուսայուղի մեջ։ Ահա, իրականում, որ անկեղծ լինեմ, այս պատրաստման եղանակը ինձ համար բացահայտում չէր, տանեմ այդպես ևս նման ուտեստ պատրաստում է, բայց քանի որ մենք այդ ամենը անում ենք նման տեսարանի մոտ, դա նշանակում է սա արդեն իրական եգիպտական կերակուրը։ Ես հաջորդը կարող եմ, գիտեք, ինքս անել, ահա, ռագմակ տոմատի մածուկ առաջինը, այսպես հավասարաչափ, ճիշտ եմ, չէ։ Այո, կասեք ինքներդ որտեղ եք բնակվում, հենց Գիզայում, թե Կահիրեում եք ապրում և ամեն օր գալիս եք այստեղ աշխատանքի։ Ես ապրում եմ մայրաքաղաքում և ամեն օր գալիս եմ այստեղ, Գիզա, որովհետև աշխատավայրս այստեղ է, առանձնապես երկար ճանապարհ չեմ անցնում, այստեղ գործը միշտ երում է, որովհետև զբոսաշրջային կենտրոն է, դու շարունակիր զուգահեռ աշխատել։ Այո, ընթացքում շեղվենք, այո, հետո իհարկե թաթախում ենք այն ծվի մեջ, այսպես, հետո հավը անցնում է հաջորդ փուլը, ահա, ահա, չմորանաս աղնու պղպեղը։ Եվ իհարկե Royal Armenia-ի սև պղպեղը։ Եվ նորից իհարկե տապակում ենք,
Գիտեք, բուրգերի կառուցման հետ կապված շատ տարբերակներ են, հա, պատմում պատմաբանները, գիտնականները, ասում են շատերը, որ այլ մոլորակայիններն են կառուցել բուրգերը, մի քանիսն էլ ասում են, որ ոչ, նույնիսկ այն ժամանակ մարդիկ ունեին հնարավորություն կառուցելու նման բուրգեր։ Ինչ եք դուք կարծում? Այո, բուրգերի մասին ինչ վարկած ասես կա, էլ այլ մոլորակայիններ, էլ կորած քաղաքակրթություններ, բայց դե ինչ կարևոր է թե ով և ինչպես է պատրաստել, կարևորն այն է, որ նման գեղեցկություն կա մոլորակի վրա, այն էլ մեր երկրում, դրանք իսկապես խորհրդավոր են։ Իսկ դուք տեղյակ եք, որ վերջերս մի շատ հանրահայտ զբոսաշրջիկ, ով ունի Instagram-ում միլիոնավոր հետևորդներ, առանց ոստիկանությանը զգուշացնելու բարձրացել այդ բուրգերից մեկի գագաթին, ընդտեղից տեսանյութեր տեղադրել իր Instagram-յան էջում, իհարկե դրանից անմիջապես հետո նա մի քանի օրով տեղափոխվել էր Բերդ, հետո իհարկե վերադարձել էր հայրենիք։ Տեղյակ եք այդ պատմության մասին և որ բուրգի վրա էր նա բարձրացել։ Այո, լսել եմ, եթե չեմ սխալվում, ձախ բուրգի վրա է բարձրացել, որն ավելի բարձր է։ Դե իրականում մի քիչ չեմ պատկերացնում, թե ինչպես է կարողացել այսպես աննկատ բարձրանալ ու միայն նյութը հրապարակելուց հետո բացահայտվել, որովհետև բուրգերը մշտապես հսկողության տակ են, բայց դե կարողացել է, և իհարկե այդ քայլը չէր կարող լուրջ խնդիրներ չառաջացնել, որովհետև այս բուրգերը սրբություններ են ու ուղղակի չի կարելի անտեսել կանոնները, դրա համար էլ լուրջ խնդիրների մեջ էր հայտնվել, անգամ այո տեղափոխվել բանդ, ինչպես արդեն ասացիր։ Բայց իհարկե հաշվի առնելով, որ նա հատուկ ակցիա էր այդպես հայտարարել, իհարկե այդ տեսանյութը և ֆոտոները տեղադրելուց հետո նրա մոտ 1 միլիոնով հետևորդները Instagram-ում ավելացել են, և այդ երիտասարդը հիմա երջանիկ պտտվում է աշխարհով մեկ, այնպես որ մտածում եմ չբարձրանամ այս բուրգի գագաթին։ Վերջ, սա ևս պատրաստ է, ահա, և այսպես մեկ առ մեկ պետք է այս հավի դոշեր անցնեն նույն փուլը, իհարկե այդ ամենը նկարանել հարկավոր չի, ես երևի թե այստեղ երկար կմնամ, որովհետև այս տեսարանից հրաժարվելու ցանկություն չունեմ, ընթրիկ կկազմակերպեմ այստեղ, միայն ինձ մեջ շնորհակալություն հայտնել ձեզ։ Ես եմ շնորհակալ, որ եկաք, հուսամ կվայելեք։ Շնորհակալ եմ, մերսի, որ ժամանակ գտաք և օգնեցիք այս ամենը միասին պատրաստելու, դե ինձ շուտով բարի ախորժակ։ Ահա և այն ամենը ինչ պատրաստեցինք այստեղի շեֆ խոհարարի հետ։ Բայց դե ինչ խոսք, եթե հյուրը հայ է, դա նշանակում է սեղանին անպայման պետք կլինի համեղ պանիր և թթվասեր։ Վայելելու եմ բանդիվան կաթի պանրի մեծ տեսականուց մի քանիսը, որոնք այս պահին ինձ հետ միասին են այստեղ Գիզայում և շատ համեղ են և որակյալ և նաև շատ գունեղ ու գեղեցիկ։ Սա էլ իմ ընթրիքն էր այստեղ Գիզա քաղաքում բուրգերի հենց կողքին, եթե լինեմ անկեղծ, երբ պետք է գայ այստեղ Եգիպտոս նկարանունների, առաջնային նպատակը ինձ մոտ պատրաստել որևէ մի վայրում, որևէ մի կերակուր, որպեսզի իմ հետևում լինեն բուրգերը, և իզուր չեն ասում շատ ցանկացիր և անպայման ցանկությունդ կիրականանա, սա հենց այդ դեպքերից մեկն էր։ Ինձ բարեախորժակ, իսկ ձեզ խորուրդ չեմ տափոխել ալիքը, որովհետև Armenia TV-ի եթերում իմ ճանապարհորդությունը Եգիպտոսում շարունակվում է։ Եկավ ժամանակը վճարելու, իհարկե American Express Gold Card-ով այլ տարբերակ լինել չի կարող։ Նման տեսարանի մոտ այս կերակուրը վայելելու համար ես պետք է վճարեմ 5000 դրամ։ Վճարումը պետք է անեմ American Express Gold Card-ով։ Շատ ավելի հարմար կլինի։
Իհարկե այսօր ճանապարհելիս անպայման պետք է ունենաք բժշկական ապահովագրություն։ Իսկ եթե դուք American Express, շնորհակալ եմ շատ, American Express Gold Card-ի քարտատեր եք, դա նշանակում է դուք եւ ձեր ընտանիքի անդամները ավտոմատ կերպ ունեք բժշկական ապահովագրություն։ Էնպես որ ասում եմ, չէ, վճարումները կատարեք միմիայն այս քարտով եւ մոռացեք բոլոր տեսակի պրոբլեմների մասին։ Ես հիմա գտնվում եմ եւս մի վայրում, որտեղ երբեք զբոսաշրջիկների ուղակի չես տեսնի։ Թաղամասը, որտեղ հիմա գտնվում եմ, անվանվում է Մահացածների քաղաք։ Ինչու? Որովհետեւ այստեղ մարդիկ ապրում են հենց գերեզմաններում։ Ինչպես տեսնում եք, ահա տները, ահա գերեզմանները, կողքի։ Որքան էլ առաջին հայացքից անհավանական թվա, միևնույն է, Մահացածների քաղաքը իրականում գոյություն ունի։ Կահիրեի մեռածների քաղաքում թաղված են ինչպես բարձրաշխարհիկներն, այնպես էլ հասարակ մահկանացուները։ Բնականաբար սուլթաններն ի տարբերություն հասարակ ժողովրդի ոչ թե ուղակի թաղված են հողում, այլ դամբարանների մեջ են, որոնք ի դեպ մուսուլմանական մշակութային արժեքներ են համարվում։ Եվ հետաքրքիր է, որ ամբողջ բակով մեկ գերեզմաններ են, այսպես ապացուցում այն փաստը, որ սերնդե սերունդ, բոլորը թաղված են հենց այս բակում, որտեղ էլ ընտանիքը այսօր ապրում է։ Կարծում եմ գիտեք, որ հին եգիպտական ավանդույթների համաձայն մարդը ոչ թե մահանում է, այլ տեղափոխվում է հանդերձյալ աշխարհ, որտեղ շարունակում է ապրել իր սովորական առօրյայով։ Մեռածների այս քաղաքը իր առանձին կարգ ու կանոնն ու կառուցվածքն ունի, որը տարբերվում է Կահիրեի սովորական կյանքից։ Ու որքան էլ զարմանալի թվա, այստեղ կան խանութներ, տաղավարներ ու սովորական կյանքի համար նախատեսված ամեն հարմարություն։ Ներկայիս բնակիչներից շատերը այս վայրը ընտրել են, որ մոտ լինեն կյանքից հեռացած հարազատների, ոմանք էլ ուղղակի այլտեղ ապրելու հնարավորություն չեն ունեցել։ Վերջում միայն հավելեմ, որ սա աշխարհի ամենահին գերեզմանատունն է, որը մոտ 2000 տարեկան է։ Իհարկե երկար մնալ այստեղ չի կարելի, ինձ ասացին, որ շատ վտանգավոր է, նույնիսկ մեր զբոսավարը ասաց 5 րոպե եւ վերջ։ Այնպես որ երկար չեմ մնա, շարունակեմ անփորձանք ճանապարհել այստեղ Եգիպտոսում։ Անապակ լեռան սրտից բխող ռեր բնական ջուրը ունի օգտակար եւ առողջարար հանքային հսկայական նյութերի պաշար։ Սիրելի հեռուստատիտողներ, ես գտնվում եմ անհավանական Եգիպտոսում, Շարմ էլ-Շեյխ քաղաքի Ֆայրուս Ռիսորտ հյուրանոցում, որի խոհարարը այս պահին ինձ համար պատրաստելու է համեղ մի կերակուր։ Իհարկե, ի սկզբանե հասկացա ինչ ենք պատրաստելու եւ մտովի միանգամից այստեղից Եգիպտոսից տեղափոխվեցի Հայաստան, որտեվ այն ինչ պատրաստելու ենք հենց հիմա, հաճախ պատրաստում ենք նաեւ Հայաստանում։ Ես կարծում եմ տարբերությունը լինելու է համեմունք ների մեջ, բայց եկեք չայկերտները չբացեմ, սկսենք պատրաստել։ Ես Վարդանն եմ, my name is Վարդան։ Շատ ուրախ եմ Ամետ ձեզ հետ այս ամենը կազմակերպելու համար, ուրախ եմ, որ միասին ենք հեռուստատիտողներին ներկացնելու։ Սկզբից ասացեք, ինձ խնդրում եմ, ինչ ենք այսօր պատրաստելու։ Հաճելի է ծանոթանալ։ Ես եւս ուրախ եմ, որ միասին ենք պատրաստելու ուտեստը։ Մեր ազգային ուտեստներից մեկն ենք պատրաստելու, որը շատ համեղ է եւ մեծ տարածում ունի մեր ճաշացանկերում։ Շատ այո, շատ լավ է, եւ բաղադրիչներն եմ տեսնում, այն ամենը ինչ հարկավոր է, իհարկե մեկ առ մեկ մենք կներկայացնենք, միայն ասեմ, որ որպեսզի այն լինի ավելի հայկական, մենք իհարկե օգտագործելու ենք ռակմակ տոմատի մածուկը, ինչպես նաեւ իմ անբաժան գործընկերոջ Royal Armenia-ի աղացած որակյալ պղ
պղպեղը, այսինքն հատիկավոր պղպեղն ենք այսօր օգտագործելու, այն աղալու ենք հատուկ սարքի միջոցով։ Կարող ենք սկսել պատրաստել։ Դե ինչ սկսենք։ Տավարի միսն արդեն նախապես աղացած է, այն ավելի համեղ կդառնա, եթե վրան մի քանի կտոր սալ ավելացնենք։ Եկեք, որպեսզի ես ձեզ օգնեմ, ես ևս հիմա պատրաստվում շեֆ խոհարար դառնալու եւ օգնելու բնականաբար ձեզ։ Դուք կարող եք շարունակել, իհարկե։ Հիմա համեմենք աղով։ Ահա, սա պետք է կտրատենք։ Այո, սոխը կտրատելու ենք։ Դա ես կանեմ։ Տեսեք, ինձ այս աշխատանքից փրկեցին, որպեսզի ես սոխը չկտրատեմ։ Ահա։ Մեծ կտորներով ենք կտրում սոխը, ավելացնում մսի վրա։ Պղպեղը։ Այո, հիմա սև պղպեղը լցրու։ Իհարկե, Royal Armenia-ի հատիկավոր պղպեղը աղալու ենք այս պահին հատուկ սարքի միջոցով։ Ահա, այսպես։ Շարունակեմ, չէ՞։ Մի քիչ էլ։ Ահա, լավ է։ Okay? Okay. Ահա, մի քիչ էլ, որ ավելի համեղ լինի։ Տոմատի մածուկել ես, չէ՞ բերել։ Այո։ Դե ավելացրու արդեն։ Պրագմակի տոմատի մածուկը ևս օգտագործենք։ Ահա, այսքանը շատ լավ է։ Ահա, այսքանը բավական է։ Հիմա տես մի լավ խառնում ենք, որովհետև կտորները մեծ են։ Կարող է եւ թափվի, բայց միևնույնն է, աղալուց առաջ մենք պետք է խառնենք բաղադրիչները ու հետո միայն աղան։ Միայն այսպես կստանանք այն համերը, որ ուզում ենք։ Ողջ process-ը իհարկե միասին աղալու չներկացնենք, ահա։ Սա այն ամենն է, ինչ հարկավոր է աղալ, իսկ սա արդեն իհարկե միսը աղացած վիճակում, այսինքն այն պատրաստ է։ Սա արդեն կարող ենք դնել մի կողմ, մենք ցույց տվեցինք ձեզ ինչպես է այն պետք պատրաստել, սա արդեն միսն է։ Սկսենք պատրաստել։ Եկեք ես ևս ձեզ օգնեմ։ Այսպես, ասում եմ, չէ՞, հայկական տրամադրություն կա։ Բայց չգիտեմ ինձ ոչ կստացվի թե ոչ։ Ահա։ Տեսեք ինքը ինչ արագ է անում։ Մի րոպե։ Մի րոպե, ինձ օգնեք մի հատ։ Այ ինչպես է ճիշտ կանել, ահա։ Ահա։ Այս կողմում արդեն կողմը գրեթե պատրաստ է։ Ընդհանրապես ուզում եմ նշել, որ եգիպտացիք հայերի նման ես հասկացել եմ միս ուտել շատ են սիրում։ Այո, այո, մենք առհասարակ մսակեր ազգ ենք։ Երևի չես գտնի ուտեստներ, որոնց մեջ միս չկա։ Շատ հազվադեպ։ Մսային կերակուրները մեր ճաշացանկում գերակշռում են։ Ինչպես գիտես, այստեղ ուտում ենք տավարի ու հավի միս, ու նաև ուխտի միս, որը գուցե քեզ համար մի քիչ տարօրինակ լինի, բայց միևնույնն է, շատ համեղ է։ Դե ինչպես կարող ենք խորոված կազմակերպել, կապ չունի Հայաստանում, Եգիպտոսում, թե որևէ մի երկրում, առանց բանջարեղենը խորովելու։ Պղպեղը եւս, այ այսպես, այո։ Ահա։ Ահա։ Վերջ, բանջարեղենը կրակի վրա է, կարող ենք փակել։ Այո։ Ահա եւ վերջ։ Մի քանի րոպեից այլ պատրաստ կլինի։ Ընդհանրապես մենք հայերս եւս շատ սիրում ենք հաճախ նման խորոված կազմակերպել մեր տներում, հա, բակում, խորովել բանջարեղեն, խորոված անել քաբաբ, բայց իհարկե այստեղ այդ ամենը կրկնակի հաճելի է, որովհետեւ նախ բնությունն է հրաշալի եւ հետո այսպես խորոված ես պատրաստում, իսկ արջևում կարմիր ծովն է։ Վերջ, ամեն բան արդեն մանրացրեցինք, հիմա պետք է իհարկե տեղափոխել այս ափսեի մեջ։ Ահա։ Այ այսպես, ահա։ Ահա, ախսում բուկը։ Վերջին բաղադրիչն եմ ավելացնում՝ թահինով սոուս։ Այսա նոր է, այսա բացահայտում է։ Մի լավ խառնենք։ Օ՜, սա համեղ է լինելու, արդեն երևում է շատ։ Դուրդ գալիս է։ Ահա։ Լավ խառնելուց հետո տեղափոխենք մատուցման ափսեի մեջ։ Այո, արդեն ափսեի մեջ կարող ենք տեղափոխել։ Իդեպ քիչ հետո մութը կընկնի։
եւ հրաշալի ընթրիկ կարող եմ անել այստեղ հյուրանոցում, նստել մի գեղեցիկ վայրում, վայելել երեկոն եւ իհարկե այն ամենի ինչ պատրաստեցինք միասին։ Միշտ խորհուրդ եմ տալիս այս ուտեստը թարմ կանաչիով մատուցել։ Կանաչին եւս ավելացրեցինք, այն ի դեպ ուտելու ենք այսպիսի հացի հետ միասին, ի դեպ հացը եւս այստեղ են թխել հյուրանոցում, այնպես որ շատ համեղ է լինելու, ես շնորհակալ եմ ձեզ։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք, չնայած որ շատ հյուրեր կան, զբաղված եք, բայց հայ հերոստատիտողի համար Եգիպտոսում միշտ ժամանակ գտնում են, որպեսզի ներկայացնեն ձեզ այս ամենը, որպեսզի դուք տանը եւս ցանկության դեպքում հենց այս ամենը պատրաստեք։ Շնորհակալ եմ, դե ինչ, ես սպասեմ մի փոքր էլ մտնի, որպեսզի կարողանամ համեղ գեղեցիկ ընթրիքս կազմակերպել այս հյուրանոցում։ Ես հիմա Եգիպտոսում եմ, իսկ դա նշանակում է, բոլոր վճարումները նորից կատարում եմ միմիայն American Express Gold Card-ի միջոցով, ինչը խորհուրդ եմ տալիս նաև ձեզ։ Եթե ցանկանում եք դառնալ այս քարտի քարտատեր, ինչպես նաև ծանոթանալ քարտի բոլոր առավելություններին, ուրեմն դիմեք Ագբա Բանկ։ Այսօր ունեցա երկար ու բազմաբովանդակ օր։ Այսօր ուր ասես եղա, էլ ուխտերի շուկա էր մահացածների քաղաք ու ինձ այդ ծանր տեսարաններից իսկապես հանգստանալ ու լիցքաթափվել է պետք։ Լավագույն տարբերակը եգիպտական հետաքրքիր ու ճոխ երեկոն է։ Լիցքաթափվելու համար ամեն բան կա հեքիաթային երեկոներում։ Երուսաղեմ եկավ ամենասպասված պահը, եգիպտական երեկոն եւ եգիպտական ընթրիքը։ Այս պահին ուզում եմ նաեւ, որ ընթրիքը լինի մի քիչ էլ հայկական, ուստի դրա համար սեղանին է այս պահին Բանդիվան կատ ընկերության պանիրների տեսականից մի քանիսը։ Սիրելի երուսաղեմցիներ, ուզում եմ նշել, որ Բանդիվան կատ ընկերության կատնամթերքն ու պանիրները պատրաստված են սեփական ֆերմայի կովերի կաթից, դրա համար էլ դրանք շատ-շատ որակով են, համեղ ու միշտ թարմ։ Ինչպես նաև ձեզ եմ ներկայացնում ռակ մակ ընկերության պահածոները, դե քաբաբը պետք է ուտել աջիկայի հետ միասին։ Ուստի այս պահին սեղանին է ռակ մակ ընկերության աջիկան, որը ևս շատ-շատ համեղ է։ Դե պարողները գալիս են, այսինքն երեկոն սկսված է։ Իդեպ հրաշալի պատրաստված է եւ մտնոլորտը եւս լավն է, որովհետեւ պատրաստման ընթացքում այսպես կարմիր ծովի ափին էին գտնվում, իսկ հիմա ընտրում եմ այստեղի ամենահայտնի բարի ներքո։ Ֆանտաստիկ համեղ է, իդեպ շատ-շատ համեղ է, ասում է, չէ՞, պատրաստման ընթացքում զգացվում էր, որ շատ համեղ է լինելու։ Չգիտեմ, ամեն բան նկարել ենք, թե կա ինչ-որ մի համեմունք, որը իրենք չեն նշել նկարանման ժամանակ, որտեղ համը իսկապես հրաշալի է։ Դե կաբաբի հետ իհարկե պարտադիր աջիկան։ Ահա, ռակմակի որակյալի դեպ աջիկան, որը խորհուրդ եմ տալիս նաև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ։ Շնորհակալ եմ այս եգիպտական մթնոլորտի համար, անկեղծ հրաշալի երեկո է ինձ մոտ ստացվել այսօր այստեղ Շարմ էլ-Շեխում։ Բարի ախորժակ։ Ահա, ամեն բան հրաշալի է։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօր այսքանը։ Շնորհակալ եմ, որ դիտում էիք Աշխարհի ամերով ծրագիրը, փնտրեք ինձ հաջորդ շաբաթ եւս Armenia TV եթերում կամ ինձ գրեք Facebook, Instagram, TikTok եւ այլն։ Մերսի բոլորին դիտելու համար, այսօր այսքանը։
Հաջորդ ծրագրում ես կհայտնվեմ Բեդվինների գյուղում։ Մարդկության պատմության ակունքներին ամենամոտը կանգնած Բեդվինների նիստուկացը անգամ 21-րդ դարում ապշեցնում են։ Բայց որքան անմխիթար է նրանց կենցաղը, այնքան համեղ է ուտելիքը։ Անապատի ավազների վրա պատրաստված անկրկնելի ձուկը վայելելուց հետո բացահայտելու եմ նաև պապիրուսի պատրաստման հետաքրքիր ընթացքը։